Ծանրամարտի դալիճը հովանավորում եմ ես անձամբ։ Մենք ունենք այսօր Արմավիրի մարզպետ։ Արմավիրի մարզպետը պետք է ինչ-որ միտեղ հասկանար, որ այդ մարզում արդեն չեմպիոն կա, այդ մարզում օքսեն մյուզան ապրում։ Ես վաղը իմ դալիճը փակում եմ եւ փակելու եմ։ Ինչա լինելու։ Ես փակելու եմ, ես ասում եմ համուլով, որ փակելու եմ։ Դրա մասին ուզում եմ թող մտածի, այդ չեմպիոններ էլ չեն լինելու։ Գումարները գիտեք ինչ կան, այս թվերից են խոսում, որ այսքան միլիոնով սրան առան, այսքան միլիոնով սրան առան։ Արա դե այդքան միլիոնը որը առնում են, բա ինչի՞ մեր գյուղում մի հատ ֆուտբոլի ստադիոն չկա։ Մեր մեծերից եմ լսել, ասում է տանտերտերին օրինակ դեր չկա, գիտեք ոնց է, ասենք մեկը որ լավ է խաղում, ասենք գնում է Մանա աշխայ չեմ գնում դարձել, մենք բնակարան տվեք երկու սենյականոց, մենք երեք, չէ՞։ Բարի հարգելի հեռուստադիտողներ, այսօր կրկին ես եմ եւ հետեւաբար սպորտը։ Այսօր պատիվ ունեմ հյուրընկալել օլիմպիական չեմպիոն, աշխարհի չեմպիոն, եվրոպայի չեմպիոն, ռեկորդակիր Օքսել Միրզոյանին, ով տարբեր ժամանակաշրջաններում պարգևատրվել է շքանշաններով, Մովսես Խորնացու անվան շքանշանով, հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի խաչի շքանշաններով եւ այլն մեր Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Օքսել Միրզոյանին։ Շնորհակալ եմ, պարոն Միրզոյան, հրավերս չմերժելու եւ ձեր թանկ ժամանակը մեզ հետ անցկացնելու համար։ Շնորհակալ եմ։ Նախ, ինչպե՞ս եք։ Անձամբ ես գերազանց։ Շատ լավ։ Եվ ընտանիքս լավ։ Փառք Աստծո, որովհետև այն իրավիճակը, այն իրադարձությունները, որ վերջին տարիներին մեր երկրում տեղի են ունենում, կարծում եմ բոլորս ասում ենք լավ ենք, բայց այնուհանդերձ հոգու խորքում կոտրված, նեղված, կիսատ, ինչ-որ թերության զգացումով ենք ապրում։ Դե գիտեք ինչ կա, ցանկացած երկրում, եթե ինչ-որ լավ կամ վատ շուտ բաներ է տեղի ունենում, ժողովուրդը դրա մասնակիցն են դառնում։ Եվ ես կուզենամ, որ Հայաստանի Հանրապետությունը, մեր պետությունը, որտեղ իմ հայազգն ապրում, լինի խաղաղություն, լինի երջանկություն, դեմքներին լինի ժպիտ, ոչ թե կեղծավոր ժպիտ, այլ իրականություն ժպիտ, առօրյան լինի լիքը, զբաղվածությունը շատ, աշխատանքի տեղերը շատ, աշխատատեղերը, այո, այո, որովհետև փողոցում միայն տաքսի քշելը չի, գործից հետո, չգիտեմ, կամ տաքսիով միայն գումար չեն կարող վաստակել, որտեղ դա տաքսի ու աշխատանքն էլ է, չարքաշ աշխատանք։ Ես ուղղակի կուզենամ նախկինում, եթե տաքսիստներին եմ ուզում խոսք գնաց, սովետական միության կար տաքսու պարկ, որտեղ հազարավոր մարդիկ էին, գնում էին, հերթապահությամբ աշխատում էին, բավականին լուրջ գումար էին աշխատում եւ ամբողջ մեքենայի ծախսը, վառելիքի ծախսը կատարում էր պետությունը, ուղղակի կար պլանավորված գումար, որը պետք է աշխատեր, տաներ, վճարեր եւ դրանը վերջացնում էր, բայց այսօր կան ընկերներ, ցանրներ, որ տեսնում եմ բավականին լուրջ աշխատանք են անում այդ որպես տաքսի վարորդ, բայց դե տաքսիներն ամ Բայց ինչ անեն, եթե չի բացվում նոր աշխատատեղեր, ինչ անեն, ինչպես պահեն։ Այ մեր գերխնդիրը տնտեսական, որ մենք չունենք նոր աշխատատեղեր։ Հետևաբար ավարտողը, չավարտողը, սովորողը ստիպված անգամ երկրորդ աշխատանք ընտրում է տաքսին։ Չէ, ես տաքսի այդ մոտիկացի այդ հարցին ոչ թե վատ առումով, ուղղակի մտածեցի, որ եթե ես քիմիայի մասնագետ եմ, պետք է զբաղվեմ քիմիայով։ Այո, այո։ Ես հայոց լեզվի, ասենք, դասավանդող, դասատու եմ, շուի եմ, ուսուցիչ եմ, պետք է զբաղվեմ իմ մասնագիտությամբ։ Տվյալ պարագայում պետք է աշխատավարձի չափը լինի այնքան բավարարված լինի, որ երիտասարդ աղջիկը ամուսնանում ունի փոքրիկ զավակ, չէ՞, ընտանիքա կազմել, կարողանա մեկ աշխատանքով միջև ժամը 2-3-ը դասավանդի գնատոն եւ ամսվա վերջում որևէ խնդիր չունենա իր ընտանիքը պահելու հարցում։ Իհարկե։ Իսկ եթե մարդը չի կարողանում այդ չնչին գումարով ստիպված աշխատում, փնտրելու է երկրորդ տեղը, երրորդ տեղը եւ կորցնելու է ամեն ինչ, որը որ իր մասնագիտությունն է թույլ տալիս, որ զբաղվեն։ Նույնը սպորտն է, այնպես չի, որ սպորտը մարզիչները սենց բոլորը փառայեղ կյանքով են ապրում, մարզիչներն էլ
Մեկը դպրոցում դասատու աշխատում, հետո ժամը 3-ից հետո մարզիչ աշխատում, որ կարողանան գոյատևման հաշ լուծեն, ասենք մարզիչի աշխատավարձը սովորական, ասենք մաքուր աշխատավարձը 100,000 դրամ գումար են ստանում, 100,000 դրամը շատ քիչ է։ Իհարկե։ Ես որպես մարզադպրոցի տնօրեն մաքուրը 132,000 եմ ստանում։ Դուք։ Ասենք 132,000-ը ո՞նց եք պատկերացնում, ասենք ինչ-որ իհարկե տղամարդու համար թեկուս կլինի, կնոջ ավելի վատ, որտեվ հարդարման խնդիրներ ունի, պրոբլեմներ ավելի շատ են, տղամարդը մի ձեռնով է։ Այս տղամարդը պիտի հոգ տանի, չէ՞, տան համար։ Հատկապես եթե տվյալ ընտանիքը ապրում է վարձակալման, վարձակալած բնակարանում, ունի ուսանող երեխաներ, առավել ևս չի հասցնի։ Իհարկե, ավելի ինչպիսին է լինելու լուծումը։ Եվ մենք անցնում ենք հենց իմ երկրորդ հարցին։ Դե ես ընդհանրապես տնտեսագետ չեմ եւ չեմ ուզում այդ հարցին շատ խորանալ, մենք դրա համար պետք է ունենք կառավարություն, ունենք ազգային ժողով, համապատասխան կան այնտեղ մասնագետներ, որոնք զբաղվում են եւ պետք է կարողանան հարցի լուծում գտնել աշխատատեղ ստեղծելով, աշխատատեղ ստեղծելով այն աշխատավարձի սկզնական այն բանը, գումարը, որ դրվում է, դա պետք է լինի բարձր։ Այսինքն ոչ թե սահմանեն, ասենք 90,000, բայց մաքուր հետո ստանում է 70,000 պահումները։ Եթե լինի 200,000, գոնե մարդը 150-170,000 մաքուր աշխատավարձ ստանա, որ կարողանա, ասինքն ինքը հասկանա, որ իր աշխատանքի նպատակը, որ գնում է, գումար է ստանում եւ կարողանում է իր հոգսերը հոգա։ Դա խնդիր է։ Դրա համար ես կուզենամ, որ մեր կառավարությունը մի քիչ ավելի մեծ ուշադրություն դարձնի, որտեղ դա այս կառավարության խնդիրն է, ազգային ժողովն է, որը պետք է լավ օրենքներ ընդունի։ Միջալյոց մենք Հայաստանի Հանրապետությունում գրված շատ լավ օրենքներ ունենք, բայց ցավոք չի գործում։ Այդ օրենքներից լավագույնները կարելի է մի քանի հաշվել, որ իրագործվում է, բայց միշտ ասում ենք, այս օրենքը չկա, այն օրենքը չկա, բայց միշտ դեռ կան։ Ինչքան ծանոթ եմ, օրենքները շատ կա գրված, բայց իրավացեք։ Հա։ Այո։ Տեսեք, պարոնյան, մենք եկանք իմ հաջորդ հարցին, քանի որ գյուղային համայնքներում գիտենք, որ բնակչության սոցիալ-տնտեսական վիճակը փոքրինչ կաղում է, հետևաբար երեխաներ, որոնք ցանկանում են զբաղվել սպորտով, չունեն գումար։ Այսինքն պետք է զարգացնենք նաև սպորտ դպրոցները հենց գյուղային համայնքներում եւ դա լինի գոնե մաչելի այն ընտանիքների համար, ովքեր իսկապես չեն կարողանում վճարել։ Ձեր մոտեցումը ինչպիսին է այս հարցին։ 97 թվականից մինչեւ 2004 թիվը ես ղեկավարել եմ Հայաստանի ծանրամարտի ֆեդերացիան եւ նաեւ եղել եմ գլխավոր մարզիչը։ Իմ մոտ խնդիր կար, որ ցանկացած մարզում, ցանկացած գյուղում մենք կարողանանք հնարավորություն ունենանք կոնկրետ իմ մասնագիտության ծանրամարտի դալիչ։ Այո։ Ես կապվում էի ցանկացած մարզպետի հետ կամ գյուղապետի հետ։ Ես խնդիրը բացատրում էի, որ տարածքը լավն է, տարածքը չունի սպորտաձև, եթե հնարավորություն տա գոնե դալիչ կահավորել, վերցնել։ Դա դալիչ լինի, պատեր լինի, ինչ որ մնացած հարցերը նայենք, խնդրենք աջակցությունը որևէ, ասենք հնարավորություն ունեցող անձնավորությունների կարգավորենք եւ այդ դալիչները որպես ծանրամարտի դալիչ լինի օգտագործելի։ Իսկ աշխատավարձերը ցավոք այն ժամանակ շատ քիչ էր, անգամ 14,000 դրամով մարտիկ սկսել են բանը, մարզիչ աշխատել եւ այդտենց աշխատել են, հետո դարձել է 24,000, հետո 50,000, մինչև ասենք այսօրվա մաքուր աշխատավարձով ասենք 100,000 դրամ, եւ եղել են մարզպետներ, որ շատ լավ մարզպետներ են եղել, որ լսելով իմ ձայնը, իմ խնդրանքը, իրանց հնարության սահմաններում ստեղծել են գյուղական համայնքներում ծանրամարտի դալիչ։ Այո։ Եվ այդ գյուղապետերն են եղել, կան մարդիկ ընդհանրապես իրանց չի հետաքում սպորտը։ Եվ միշտ ես իրանց հանդեպ վատ արձագանք եմ թողել, ասենք թերթերով, մամուլով, տարբեր տեսակի, որտեվ իրանց համար սպորտը իրանց մտածելակերպից շատ հեռու է, եւ ես դժվարանում եմ հետագայում էլ նման մարդկանց հետ կարողանամ աշխատել։ Օրինակի համար, որտեղ ես եմ բնակվում, նախկինում կոչվել է Իշմազնի շրջանի Բաղրամյան գյուղ, հետո կոչվել է Արմավերի մարզ գյուղ Բաղրամյան,
Միջև հիմա է դարձել է Փարաքյարի համայնքի Բաղրամյան համայնք, ես ասեմ, որ ես այդ գյուղում ապրելով շատ քիչ մարզպետներ են իմացել, որ ես այդ գյուղում ապրել եմ, շատ եւ ապրում եմ։ Բացարձակ ուշադրության կենտրոնում չեն եղել, ոչ ծնունդ են շնորհվում, ոչ սպորտային, ասենք, որևէ պայմանավորված ազգային, հասա մեր լեգենդներին, մեր վարպետներին, մեր տաղանդավոր մեր լեգենդներին չգնահատելու, սա ազգային ինչ որ գենետիկ բան է։ Ես ասեմ, այդ նույն նշածս, որտեղ ես ապրում եմ, Բաղրամյան գյուղում, ես ունեմ սեփական շենք, որը տրամադրվել են արդեն 30 տարուց ավելը, տրամադրել եմ ծանրամարտին։ Այո։ Ծանրամարտի դալիճը հովանավորում եմ ես անձամբ, լույսը, գազը եւ փառք Աստու բոլոր տեսակի ծանրազողերը։ Եվ այսօր աշխատում են 3 մարզիչ նույն գյուղում։ Այդ նույն փոքրիկ գյուղը ուրեմն տվել է Օքսեն Միրզոյան, տվել է Առաքել Միրզոյան, աշխարհի Եվրոպայի չեմպիոն եւ մի քանի այլ տիտղոսներ, տվել է Եվրոպայի չեմպիոն Արայիկ Միրզոյան, իմ եղբոր տղանը, տվել է Նորայր Ավետիսյան, Եվրոպայի երկրորդ, Եվրոպայի երրորդ, տվել է Արթուր Դանելյան, Եվրոպայի չեմպիոն։ Ընդամենը մի 20 օր առաջ նորից ունեցանք Եվրոպայի չեմպիոն Դավիթ Հովանեսյանը, եւ կարծում եմ, գիտեք ինչ կա, մի փոքր գյուղ, ընդհանրապես քարտեզին վրա ասեմ չի երևում, թե տարածաշրջանում չի երևում, հիմա դրանից հետո օրինակի համար մենք ունենք այսօր Արմավիրի մարզպետ, Արմավիրի մարզպետը պետք է ինչ-որ միտեղ հասկանար, որ այդ մարզում արդեն չեմպիոն կա, այդ մարզում Օքսեն Միրզոյանն ապրում, իհարկե, ինչ-որ, բայց նման արձագանք, գործողություն, նման արձագանք չկա։ Եվ գիտեք ինչ կա, կյանքը դրանով սառում է։ Եթե կյանքը սառում է, ստիպված դու չես էլ ուզում նման մարդկանց հետ շփվես, որովհետև եթե իրանք անգամ մտածելակերպ ունենային, մտածած լինեին դրա մասին, Բաղրամյան համայնքում գյուղում մինիմում 150 քառակուսիանոց պետք է մի հատ ծանրամարտի նոր դալիճ կառուցվի, նոր իր հանդերձասրահով, իր մի անգամ մի հատ ասեմ տուալետ, չգիտեմ, մի հատ ցածուխ, այդպես մի բան, բայց պատկերացնում եք, ես վաղը իմ դալիճը փակում եմ եւ փակելու եմ։ Ինչա լինելու։ Ես փակելու եմ, ես ասում եմ համուլով, որ փակելու եմ։ Դրա մասին ով ուզում է թող մտածի, այդ չեմպիոններ էլ չեն լինելու։ Մինչև ին ֆիզիկական կուլտուրայի որպես ընդունվել եմ եւ ավարտել եմ, մինչև այդ մեր գյուղում եղել ընդամենը 1 հոգի, որը ֆիզկուլտուրայի տեխնիկումն ա, այն ժամանակ տեխնիկում կար, հետո է վերջացած եղել, չգիտեմ, երևի ֆուտբոլի բաժինը, թե որ բաժինը, հետո մեր դպրոցում ֆիզկուլտի դասատու էր աշխատում, իսկ ինձանից հետո արդեն մոտ ունեն 20-ից ավել շրջանավար ֆիզիկական կուլտուրայի, եւ դա միայն ծանրամարտը չի, նաեւ իմ աջակցությունն է եղել, օգնել եմ, որ նաեւ ընդունվեն սովորեն, դա եղել է բոքս, դա եղել է մշամարտ, դե բնականը շատը ծանրամարտ։ Հիմա դուք պատկերացնում եք, սրան եթե դուք շատ կարևոր բան ասացիք, եթե փակեք, որոշեք մեկ օր ու փակեք այդ դպրոցը, ի՞նչ ա լինելու։ Գիտեք ինչ կա այստեղ, չկա որևէ աջակցություն պետության կողմից։ Այո։ Եթե որևէ աջակցություն լինի պետության կողմից, այդ շենքը ես նախ գնել եմ։ Գումար եմ ծախսել։ Այո։ Ցանկացած տարածք դա իրան կբերի եկամուտ, իր անձնական օգտագործման համար։ Այո, հասկանալի։ Ես կարող եմ օգտագործել, ես բիզնես ունեմ, ես ինչ որ մի բան հասարակ մի ինչ որ պետք է բացեմ, որը որ շառնեմ 5000 դրամ կառնեմ, ամիսի ինձ համար 150000 դրամն էլ գումար է։ Իսկ դրա հետևանքը ո՞րն է, պետք է մարդու հետ հանդիպեն, որ ասեն, գիտեք ինչ կա, Բաղրամյան գյուղում ի՞նչ կարիք կա, ի՞նչ սպորտաձևն է լավ ուժեղ, բոլորն են միանշանակ ասեն ծանրամարտը։ Դե գիտեք, մա ծանրամարտի համար հող 150000 քարոցում բանը քարոցիմի հող տարամադրենք։ Իսկ եղել է առաջարկ։ Ընդհանրապես չի եղել, որ եղածինը ես հիմա։ Չէ, դուք ինքներդ առաջարկեիք։ Ես չեմ առաջարկել, բայց ես վերջերս արդեն մտածում եմ, որ պետք է հանդիպեմ այսօրվա մեր գործող վարչապետին, եւ իմ նամակով, իմ խնդրանքով ես պետք է դիմեմ անպայման միայն վարչապետին, որովհետեւ կարծում եմ այդ իմ խոսքը վարչապետը կընդունի եւ կկանի։ Հույս ունենանք, որովհետև այդ մասին խոսում է լեգենդը,
Եվ իսկապես անհասկանալի իրավիճակում ենք հայտնվել։ Այլևս ես իմաց չեմ գտնում հարցնել մեկ ուրիշ մարզերի մասին, որովհետև այն մարզում, որտեղ որ դուք եք ապրում եւ այսպիսի վիճակ է, կարծում եմ անիմաստ է շարունակել մյուս մարզերի մասին։ Հետո մտածում ենք, թե ինչու մենք չունենք սերունդ, որը պիտի փոխարինի մեր լեգենդներին, որովհետև չկան ներդրումներ, չեն ստեղծվում պայմաններ։ Ինչ ասեմ, ուղղակի խնդիրները շատ են, պրոբլեմները շատ են։ Դուք ծանրամարտի, Երևանի ծանրամարտի մանկապատանեկան դպրոցի տնօրեն եք հանդիսանում։ Հոսքը երեխաների ինչպիսին է, հետաքրքրությունը դեպի ծանրամարտը։ Ասեմ, բանը, սիրողներ շատ կան, ծնողներ շատ կան, մանավանդ որ մեր մարզադպրոցը ունի սայթ ունի, որտեղ ես վերջերս ենք, ցավոք վերջերս ենք բացարել, որտեղ նաև նշվում է, որ այսինչ հասցեում, այսինչ ծանրամարտի դալիչն է, տնօրենը օլիմպիական և աշխարհի չեմպիոն Օքսեն Միզանն է, մեր մոտ ընդունում են երեխաները անվճար, որտեղ պետությունն է վճարում այդ մարզիչների աշխատավարձի համար, լույսի համար, գազի համար, և դրա համար էլի շնորհակալ եմ պետությանը, որ գոնե կարողանում են նման բան, բայց ընդամենը Երևան քաղաքում մեկ ծանրամարտի դալիչ ունենալը, դուք պատկերացնում եք միլիոն ու կես անոց, 2 միլիոն, եթե բնակչություն ապրում, ասենք ոնց եք պատկերացնում, երրորդ մասում է դպրոցը, մասիվից մեկ իշնելու է տեղ, կամ չգիտեմ Նորքից է իշնելու, որտեղից է իշնելու, այսինքն դալիչները մինիմում ոչ պակաս, հիմա տեսեք, ասենք ավելի շատ է Լեննականում չեմպիոնները, Գյումրիում, քան Երևանում, որտեղ Լեննականում ես ինչքան գիտեմ 7 հատ այդ փոքր տեղը 7 հատ ծանրամարտի դալիչ կա, եւ հարմար է ծնողներին իրենց երեխաներին տանել այնտեղ, որտեղ որ հնարավորություն կունենալու մարզվելու, բայց գիտեք ինչ կա խնդիրն անում է, որ մենք որևէ մեկս մեզ թույլ չենք տա որևէ մի երեխայի ծնողից ինչ որ վերանես բացվի, ասենք գիտեք ինչ կա, նաև կողքից ամիսը 5000, 10000 դրամ մեզ գումար եք վճարելու, որտեղ դա պատիվ չի բերում օլիմպիական խաղերի չեմպիոնի և իր ղեկավարած կառույցին, որտեղ պետք է լինի գումարով ծանրամարտով զբաղվող հարց։ Այո, մանավանդ որ եթե այդպես լիներ, առաջինը եսին Բաղրամյան գյուղի շենքից արենդա վճար կվեսնեի, ասեի արենդա վճար վճարեք, ամիսը այսքան գումար է, համ ես լավ կզգայի այդ գումարը վերցնելուց, համ հնարություն կունենայի նաև այդ գումարով ինչ որտեղ, եթե պատը մի քիչ սևացել է, նորից ներկեմ։ Այո, բայց ցավոք նման բան չկա եւ չի էլ կարող լինել, որտեղ ծանրամարտը մի շատ ծանը սպորտաձև է, ծանը սպորտաձև է, պատկերացնում եք շատ երեխաներ գալիս են, սկսում են մարզվելու, հետո անցնում են մի փուլ, մեկ տարի, երկու տարի, մեկ էլ տեսնում ես, էլ չի գալի, բայց ինչի չես գալիս, ասում ա, դե գիտե չէ, տրամա չի լինում, ասում ա, դե գիտեք ինչ կան, տանեկան վիճակը ծանր ա, արդեն հասունացել են, պապան ասում ա, պետք է գաս իմ հետ աշխատելու, միանգամից թողնում ա, հետո խնդիր ա լինում, արդեն հասնում ա 17 տարեկանի բանակի, առաջանում թողնում ա ու գնում ա բանակ, բանակից վերադառնալուց ընդհանրապես մտքով չի անցնում, որ կարելի ա նորից շարունակել։ Եվ նմանատիպ խնդիրները շատ-շատ են, բայց մեր մարզիչները նաև ունենք ֆանատ մարզիչներ, որ իրանք սիրում են իրանց աշխատանքը, թեկուզ այդ չնչին աշխատավարձով, բայց նվիրված կատարվել են իրանց աշխատանքը, նվիրված պարապում են, ես վերջերս մենք պետական բյուջեի հովանարության ներքո մրցում անցկացրեցինք, ընդամենը 140 աշակերտ մասնակցեց, դա բավականին լուրջ թիվ, ասենք մի հատ բան ասեմ, ասենք ես մամուլից եմ տեղեկանում, որ ասենք լինում ա մշամարտի Հայաստանի առաջություն, որտեղ 70 հոգի են մասնակցում, իսկ 70 հոգին դա շատ քիչ մարզիչ է, էլի որ մարզիչների թվականակն ես նայում եւ երեխեքի մասնակցությունը, ինչով է պայմանավորված, դա չեմ կարող դրան շատ խորանալ, որովհետեւ ես այդ իրավունք չունեմ պարոնավորությանների մասին բացարձակ ասեմ։ Տեսեք, ի ուրախություն ինձ պիտի ասեմ, որ կանայք վերջերս շատ ակտիվ ներգրաված են ծանրամարտով, և ունենք հաղթող կանայք, ունենք աշխարհի չեմպիոններ, ճիշտ է, ձեր դպրոցում սաներ, աղջիկների հոսքը ինչպիսին է։
Հիմա ես ասամ, որ սկսեցիք աղջիկեքից, ուրեմն սա այդ ժամանակ ակրած ես եմ եղել Ֆեդերացիայի նախագահ, Պրոշյան սովխոզից Սարմեն Եսայան անունով լավ մարզիչ ունեինք, որտեղ մեզ ծանոթ ազգանուն ասեմ Ռիփսիմե Խուրշուդյանը պարապել է իր մոտ, ես այն ժամանակ Ռիփսիկը ասենք ասենք մի հատ շատ նիհար, մի հատ բարակ-մարակ աղջիկ էր, առանց բարձր որակական տվյալներով, բայց մարդը խնդրեց, որ պարոն Միրզյան, ամբողջ արդեն Եվրոպայում, աշխարհում ծանրամարտը կանանց մեջ զարգացել է, կարող է գա մի ժամանակ, որ Հայաստանի տղաներին չթողնեն մասնակցեն, եթե աղջիկ հավաքական չունենք, ասես կարող է այդպես խնդիր է լինի, բայց ասես իմ աղջիկներն էլ են շատ ցանկանում, ուզեն պարապել, լավ աղջիկ եք ունեմ, ինչ կմտածեք դրա մասին, ասես Հարմեն ջան, մի օր հանդիպենք, մոտիկի զրուցենք, տեսնենք այդ աղջիկը ինչ են իրանից ներկայացնում, ինձ էլ հետաքրքիր, հետո արդեն մոտիկացանք, ծանոթացանք, հասկացանք, որ չէ, հիմա սպորտաձևաց զբաղվում են աղջիկները, թող զբաղվեն, այնտեղ որևէ իհարկե խանգարելու երևույթ չկա, մանավանդ ժամանակին ճիշտ է, կամաց-կամաց ֆեդերացիայի գումարները պետբյուջեի փողերով ավելացավ, ես որ արդեն ղեկավարում եմ, այդ ժամանակ ծանրամարտի բյուջեն 65 միլիոն էր, դրան տարվա կտրվածքով ինքնաթիռների, հավաքների, մի խոսքով ամբողջ գումարը այդքան էր, դա շատ մեծ գումար չէր, բայց կարողանում են այնպես անել, որ մենք որևէ ֆինանսական խնդիր չունենանք, այո, լուծում ենք, եւ այտենց Ռիփսիկը սկսեց պարապել եւ դարձավ այն ինչ որ կա, հետո Նազիկ Ավդալյանը դարձավ, ասենք, ինչ որ աշխարհի չեմպիոն, Եվրոպայի չեմպիոն, ընդ որում դժվար տրամայից հետո չեմ էլ ուզում անունը տամ, բայց դե հիմա հասկանալի է, Մելինե Դալուզյանը դարձավ Եվրոպայի չեմպիոն, Տաթևիկ Հակոբյանը դարձավ Եվրոպայի, եթե չեմ սխալվում, երրորդ տեղ իմ մարզադպրոցի, նույն հիմա ես էլ երի մարզվում է, ընդամենը մի քանի օր առաջ Եվրոպայի առաջնության ժամանակ, ցավոք մարզի, ես այնպես եմ գտնում, ոչ մարզիչների ճիշտ մոտեցումից, ինքը ստացավ 0 արդյունք, եթե կարող էր մարզիկը բարձրացնել 116 կիլո, հետո գնան 119, հետո 122, բայց միանգամից 119 երևի վստահ են եղել, որ կբարձրացնեն, բայց երեք մոտեցումը անհաջող եղավ, երկուս անհաջող, իդեպ ես էլ եմ դա նկատել, երրորդ մոտեցումը մրցավարների կողմից կարելի էր հաշվել, բայց ցավոք գրանցվեց 0 արդյունք, մի խոսքով աղջիկներ ունենք, աղջիկեքը եւ երիտասարդներ ունենք, աղջիկները, որը ուղղակի, որ ասեմ, ոչինչ չի տալ անունները ժողովրդին, դրա համար չեմ ասում։ Ինչի են գնում մեր մարզիկները։ Դե գիտեք ինչ կա, գնալու խնդիրները շատ են, խնդիրը գիտեք ինչու մեջ է, պետությունը պետք է շատ մեծ ուշադրություն դարձնի մատաղ սերունդին։ Մարզադպրոցը ունի ներքին շատ խնդիրներ, ներքին բոլոր խնդիրները, դրանք կախված են լուծ, եթե լուծես, պետք է ունենաս ֆինանս, բայց պետությունն էլ հիմա իր վիճակի չէ բոլոր հարցերը լուծելու, ոնե ասենք մարզումային հագուստով պետք է ապահովի աշակերտներին, հետո Հայաստանի չեմպիոնը դառնում, ժամանակին մենք սովետականության ժամանակ 3 ռուբլի բանը հաց ուտելու տալոն էինք ստանում, գնում էինք նորմալ լավ ճաշարաններում մարզումից առաջ կամ հետո ուսումնասիրում, լավ էր, մարզադպրոցին պետք է ունենա ավելնորդ գումար, որ ասենք, եթե ես մարզադպրոցում նկատում եմ, որ այդ երեխաները լավն են, ասենք ամսական չի խանգարի 20,000 դրամ պետականորեն ֆիքսված աշխատավար ստանան, իրանց դա կլինի ճանապարհածախս, ճանապարհին սոք խմելու բան, ես հիշում եմ իմ ժամանակ Դինամո մարզական ընկերությունում մարզվել, որ դուրս են գալի մարզվելուց հետո, այնտեղ բան այն 5 կոպեկանով սոկեր էին ծախում, կար մեր դեղ 5 կապոտ, դա կորշիկի խանութ կար, առնում ենք, ուտում ենք, այսինքն գրպանրես փող կար, որովհետև ես հենց սկսել եմ զբաղվել սովետական միության պատանիների չեմպիոն եմ դարձել, արդեն ես բավականին լուրջ աշխատավարձ էի ստանում, պետությունը իզնով հետաքրքրվում էր, ես առաջա, եթե այդ հետաքրքրությունը չլիներ, այդ մոտեցումը դեպի լավը չլիներ ինձ, ես կարողա ոչինչ չդառնայի, որովհետև ինձ սովորական բանվոր դասակարգ մարդիկ են եղել, աշխատավարձով ապրել են, փառքը սուսովաց չեն եղել, բայց սպորտով
զբաղվելու ընտանիքը շատ դժվարություններ ա, դժվարությունների առջև ա կանգնում, ինչի համար նրան պետք ա, եթե լավ սպորտսմենա, Սևի կրա ուտի, Կարմիրի կրա ուտի, Ասետրինա ուտի, Միս ուտի, փոփոխ ուտի, պնդուկ ուտի, չամիչ ուտի, դրանք բոլորը գիտեք ինչ կա, կալորականություն ա, որտեվ ես իմ ժամանակ այնքան ասետրին էի ուտում, ամուս դրել էին ասետրին, ինչի համար էի ասետրին ուտում, որ քաշեր չավելանար, որ միշտ մնա 56 կիլո, բա ասենք 20 տարեկանից մինչև 27 տարեկան մարդը կարա 56 կիլո մնա։ Իհարկե դժվար է։ Բայց ես եղել եմ այդ մարդը, որ պահել եմ այդ քաշը եւ մրցում էին ոչ թե 56 եմ մասնացել, այլ 55-500։ Բա աշխարհում առաջին մարդն եղել, որ 3 անգամ իմ քաշը ծավալել եմ բասացրել, հետո պատահականություն չի, դրա համար աշխարհի ֆեդերացիան գնահատելա ոսկե գավաթ այս նվիրել։ Կարծես գենետիկորեն ա գալիս ձեր ուժը, սերը դեպի սպորտը, որովհետև քիչ առաջ նշեցիք, որ ձեր տղան էլ ա չեմպիոն, աշխարհի չեմպիոն, ձեր եղբոր տղան է։ Տղան աշխարհի չեմպիոն երկրորդ տեղը գրավել մեծահասակների, Եվրոպայի բացարձակ չեմպիոն եղել բոլոր քաշային կարգերից ամենաուժերն է ինքը ճանաչվել, դրա համար ստացել ա հայրը ոսկին ա ստացել աշխարհի, իմ տղան ոսկին ստացել ա բանի, Եվրոպայի, բայց աշխարհի աշխարհի մեծահասակների ուսանողների երկրորդ տեղը գրավել, երկու անգամ Եվրոպայի 20 տարեկաների Եվրոպայի չեմպիոն ա դարձել և շատ ուժեղ էր, երկու անգամ պետք է դառնա նաև երիտասարդների աշխարհի չեմպիոն, մեկը ընկավ երկրորդ, մեկը էլ իմ կարելի ասել իմ մեղքով։ Ինչու՞։ Այսինքն մարզիկը չինացին 5 կիլո պարտվել էր փոքուն վարժությունում։ Այո։ Մենք հնարություն ունենք 172-5 կիլո բարձրացնելով առաջի տեղ գրավենք, բայց ինքը քանի որ Եվրոպայի մեծահասակների չեմպիոն էր, շատ էր բարձրացրել 185, բա չէ, մի մոտեցին պետք է չեմպիոն դառնամ, 180 բարձրացնեմ։ Եվ այդտեն սխալմունք եղավ, ուղղակի երկու սկզբնական մոտեցումները հրում վարժությունում անհաջողվեց, վերևի վարժությունը կատարելիս, իսկ բանը երրորդը բարձրացրեց շատ լավ, անգամ ես ուրախացա, որ բրծանք զրոյից, բայց դա էլի չհաշվեցի և գրանցվեց զրո արդյունք։ Այսինքն շատ ուժեղ էր ինքը և իր մեջ այն կիլոները, որ բարձրացրել է 154 և 185, 69 կիլոյում, ցավոք այսօրվա մեր կարելի ասել շատ ավելի երկու անգամ բարձր քաշող տղաները չեն էլ բարձրացնում։ Չեն կարողանում։ Մի հարց ունեմ ձեզ, որը տալիս եմ իմ բոլոր հյուրերին։ Ինչու մենք թիմային սպորտ այդպես էլ չենք կարողանում ունենալ առաջընթաց, ինչու մեր թիմային սպորտը կաղում է, ինչով կբացասեք։ Ես այդպես եմ հասկանում, թիմային սպորտը դա, ասենք, եթե ֆուտբոլին ասենք անդրադառնանք, դե բնականա 11 հոգի պետք է խաղան։ Այդ 11-ն էլ նույն մակարդակի մարզիկ չի կարող լինի դաշտում։ Ինչ որ եւ սրանք խաղում են այն ժամանակ, երբ որ հավաքականն է, տարբեր ասենք ակումբներում են այդ տղաները մարզվել, ինչ որ մի փուլում պետք է խաղան, գալիս են մի 10 օր, լինի 20 օր, լինի այդ խաղում են, շատ ժամանակ մեկը մեկի բանը չի կարողանում ընկալել, ասենք տեխնիկան չի կարողանում ընկալել, արագ պետք է փոխանցեն, դանդաղ պետք է փոխանցեն։ Բայց կարծես թե մեզ մոտ ավելի ձևավորված է անհատական սպորտը, ծանրամարտը, մշամարտը, բոքսը, երբ սպորտսմենը ներկայանում է ինքն իրենով, բայց թիմային աշխատանք կարծես թե չի ստացվում։ Թիմայինը ես ինչքան կարողացա այդքան արտահայտեցի մտքերը, որտեղ դե գիտեք ինչ կա, հիմա մենք 3 հոգով ենք ստեղ կամ 10 հոգի լինենք, մենք պետք է ինչ-որ երկար ժամանակ հատուկ մարզվենք, որ մենք հասկանանք ժամանակին որ փոխանցումն ա պետ, հետ պետք է նահանջես, առաջ պետք է մարզվում։ Չէ, չեմ ասում, ուզում ասեմ պետք է իրար հետ, իմ կարծիքն ա դա, կարողա հաճախակի հավաքականը չի մարզվում իրար հետ, կամ չգիտեմ, մի քիչ կարողա անհատական շահն ա, մի քիչ ասում ես ավելի շատ գոլ խփեմ, ինձի ավելի շատ ռեկլաման են, ինչի ես պաստամ, օքսենը խփի, ես չխփեմ, ասենք դե ես օրինակ եմ, դե ցանկացած ավելի աչքին, ավելի աչքին կնելու խնդիրն է այստեղ լինում։ Բայց ի՞նչ ցավը որնա, ցանկացած ֆուտբոլը մի սպորտա ձևա, որը երեխան հենց մի քիչ բալուլից դուրս է գալի, գնդակով խաղում է, ծանրամարդ չես կարա, էլի ծանաձողը չես կարա, դա սերևսկի պապան չի կարա բարձրացնել, ուրած երեխան բարձր, բայց ֆուտբոլը գնդակը գցում են խաղում, հետո սկսում է հայատուն վազել, այդ սպորտաձևը պետք է լինի ընդհանրապես համար մեկը,
Որտեղ նայեք, ասենք լողն էլ է դժվար, լողը պետք է հատուկ բասեին ունենաս, գնաս, ֆինանսավորեն, մանավանդ սա բասեինն էլ ոնց որ հասկանել, հասկացել եմ մասնավորը բոլորը, պետք է վճարես պարապես, բայց… Այդ նույն դեպքում ծառամարդն էլ է դժվար, ամեն ինչը դժվար է լինում. Ֆուտբոլը ամենահեշտն է, ֆուտբոլը ամենասիրվածն է, նայեք, աշխարհում կամ մի մարդ, կարող եք ասել, մի մարդ, որտեղ ասենք նստած օրինակի համար 20,000 հանդիսատես, կկարողանան մի մարդը այդ բոլորին ոտքի հանի։ Ֆուտբոլը կարող է, հա։ Ֆուտբոլը մեր գյուղը խփում 100,000 ստադիոնը ոտի է կանգնում։ Այսինքն ֆուտբոլից են կողմ, ասենք ժողովրդի մեջ սպորտաձևեր կան, բայց դա միակ ձևն է, որ ասենք ստադիոնը 70,000 որ գեներալը որ գնա մտի դալիչ կամ որ երկրի նախագահան որ ոտի կկանգնեն։ Մեկը գլոխը կքորի, մեկը չգիտեմ, չեմ էլ տեսել, որտես մարկա դեմս փակել են, նստել են, բայց ֆուտբոլի միանգամից հրաշքով թռնում են վերև, որովհետև դա ժողովրդը սիրում է։ Ես կարծում եմ, որ ուղղակի ավելի պետք է ուշադրությունը մեծացվի, ավելի չգիտեմ, չնայած այդ ֆուտբոլի գումարները գիտեք ինչ կանաց թվերից են խոսում, որ այսքան միլիոնով սրան առան, այսքան միլիոնով սրան առան, արա դա այդքան միլիոնը որ առնում են, բայց ինչի՞ մեր գյուղում մի հատ ֆուտբոլի ստադիոն չկա, կողքի գյուղում չկա, մյուս գյուղում չկա, դե որ առնում եք, թո բերեն մեր գումարը սարքեն։ Բայց տեսեք, որոշնա զարգանա։ Տեսեք, եթե անհատները դրսում իրենց ավելի լավ են դրսևորում, ինչու հենց ներսում իրենց թիմում չեն կարողանում այդպես դրսևորել։ Ես չգիտեմ, ինչ կա, մի հատ մեծերից եմ լսել, ասում է տանտերտերին օրինակ դեր չկա, գիտեք ոնց է, ասենք մեկը որ լավ է խաղում, ասենք գնում է, ասում ան աշխարհ չի գնում դարձել, մենք բնակարան տվեք երկու սենյականոց, մենք երեք, չէ՞, ականջ հետ են գցում, ժամանակը չի, դեն է տեսնում, որ արդեն ժամանակը չի, միտեղ ծիխարի նույն ֆեդերացիաների հետ պայմանագրեր են կապում, ասում ախպեր, որ կամ բան, օրինակ Անգլիա, ինձ ինչ կտակ, ասում է քաղաքացի կտամ արագի մեջ, բայց դու կգնես 1-ից 6-ի տեղ օլիմպիական խաղերին, ասում որը բան ինչ կանամ, ասում է 50,000 ֆունտ ստերլինգ կտամ ամիսը քեզ, մարզիչիդ կտամ, քաղաքացի կտամ, հոպ վազում ես ընդեղ, այդ է խնդիրը, գիտեք ինչ կա, արտասահմանում կա աշխատավարձի չափեր, որը որ չգիտեմ, մեր դպրոցի կարող մի տարվա աշխատավարձը ամբողջ ժողովրդի այդքան չկազմի, քան ստենդեպ մի հոգուն է, իսկ դա արդեն… Այո, խնդիր է… Ոգևորում հանգամանք է, որ ասում ես, եթե մարդը կարա մի կյանք ապրի, լավ ապրի, ինչի պետք է ստեղ… Գիտեք ինչ կա, որ շատերի մոտ հայրը, օրինակ իմ մոտ ասենք, ինձ այդպես առաջարկ եղել է, իմ տղայի հետ կապված, 12 թվականի Լոնդոնի օլիմպիական խաղերը և քաղաքացի դառնալու Լոնդոնի… Այո… Եվ տղաս էր ընդեղ հաստատ 1-ից 6-րդ տեղը գրավելու բարձր աշխատավարձով և բարձր… Հոնարարներով. Հագույն մեզ կընդուներ, ոգևոր էր, ավելի լահը բան, հասկանում եք, բայց սենք ընկերներ կար, բան զրուցեցի, որ սենց առաջարկ են արդեն անում, դա 2010 թիվն էր, դե ասին արա դու հայրենասեր տղա ես, բան էլի մնաս ես, բան, հետո հասկացա հայրենասերը լավ բան, հայրենիքը պահելու համար, սամանը պահելու համար, բայց հայրենասիրության ընտանիք չես կերակրում, էլի գիտեք ինչ կա, եկել է պահը, որ դու պետք է ցույց տաս, հենց մենք Անգլիայից դառնանք չեմպիոն, ասելու են, արա տեսակ, Օքսեն Միզանի տղեն, չպահեցիք ստեղ, գնաց Անգլիայից չեմպիոն դառավ։ Այո, չբարձրացրեց մեր ձեզ։ Սարգսյան, Յուրիկը սպորտը թողելուց հետո, 92-3 թվերից հետո գնացել է Ավստրալիայի քաղաքացի է դարձել։ Իմ հետ աշխարհի չեմպիոն է դարձել, 2 անգամ օլիմպիական խաղերի 2-րդ մրցանակակիրը, մարդը գնացել էր արդեն ինքը տարիքով մոտ 30-ից ավել էր, մինչև 40 տարեկան շտանգա էր բարձրացնում, կարևոր չէ, 10-րդ տեղ են գնում էր ինքը, բայց իր աշխատավարձը մաքուր պահում են ու ինքը շատ լավ էր զգում։ Այո, հասկանալի է։ Սա չեն ասում, ոտը ցավաց, գնակով բանով, ինչ են ասում, կո բուժվի բանով, օրինակի համար ասենք, մեր ասենք վերադառնամ, անդրադառնամ մեր օլիմպիական կոմիտեին, ասենք Ծառուկյան Գագիկի, ասենք մուտքը օլիմպիական կոմիտեի որպես նախագահ, բավականին աշխուժություն մցրեց սպորտի մեջ, որտեղ սպորտը այն ժամանակ, որ ասենք 2004 թվին եկավ Ծառուկյան Գագիկը եւ դրանից առաջ փող նախագահ էր, ասենք բավականին լուրջ հովանավորություններ էր անում, եւ մարզիչները, եւ մարզիկները
բավականին լուրջ, մեկը 600,000 է ստանում, մեկը 1 միլիոն է ստանում, մեկը 1.5 միլիոն է ստանում, եւ այտենց միջև էս վերջերս մի քիչ բան եղել, ասենք տվեց, հետո հասկացան, որ այս մարզիկներն էլ անշնորհակալ մարդ են էլի, վերցնում են, բայց հետո այդ գնահատականը չկա։ Այդ ծառուկան գագուն էլ այդ գումարը որտե՞ս է, պետական բյուջեի փողը չտալի, կամ օլիմպիական կոմիտեն փող չունի։ Իր անձնականը ստացած աշխատավարձը տալիս է մարզիչին, տալիս է, չգիտեմ, դալիճի վերանորոգումը, տալիս է ծանրամարտ զողեր առնում։ Ես 97-ին, որ դարձել եմ ֆեդերացիայի նախագահ, Հայաստանի Հանրապետություն ծանրամարտի դալիճ գոյություն չուներ։ Քարուքանդ էր, քարուքանդ, լողանալու տեղ չկար։ Չգիտեմ, այդ տուալետը չկար, չգիտեմ, որևէ սպորտ բազա չկար, անգամ շտանգա չկար։ Ես իմ անազգանով դիմել եմ միջազգային ֆեդերացիայի նախագահի Տոմաշայանին, որ ես իր ժամանակ սպորտսմենն եմ եղել, ես վերջերս էլ արդեն թոշակի գնացել, խնդրեցի 7 հատ էլեկո շտանգա ուղարկեցին, դա կազմում էր $28,000։ Բերել եմ, դիմել եմ այս ժամանակով վարչապետին, որ առանց մաքսատան, մաքսազերծման ես բան անեի։ Բերել եմ, հիմա գիտեք ինչ կա, եթե ես էլ այդ օրը չլինեի, շտանգա էլ չէր լինելու, մեկը Այանի շատեր ճանաչում, ասեր, Այան ջան, մեր երկրը գիտեք ինչ կա, նորա պատերազմը վերջացել, հիմա լավ վիճակ չի, մեր ծանրազողեր չունենք, բայց երեխեք ինչո՞ւ պարապեն, դա իր խնդիրը չի։ Այո, լրի։ Այո։ Գիտեք շա, հարուստ երկիրը միշտ լավ ազգում իրան, հիմա մենք պետք է այնքանով ուրախանանք, որ մենք ունենք տաղանդավոր մարզիկներ, մարզիչներ աշխատում են, չնչին աշխատավարձով, բայց բավականին լուրջ։ Երկու առաջ Եվրոպայի, ասենք երկու չեմպիոն եղավ, դրանից առաջ էլի եղան, էլի եղան, դա ինչքան պետք է լինի։ Մենք պարզապես պիտի հույս ունենանք, որ մեր այսօրվա եթերը նաև զանգ կհնչի պետական կառույցների համար եւ մեր սպորտ դպրոցները առհասարակ ցանկացած բնագավառի կունենան եւ ֆինանսավորում եւ կլինեն ուշադրության կենտրոնում մարզերում, քաղաքում, տարբեր վայրերում եւ որպեսի հետագայում մենք չունենանք լեգենդի պակաս։ Ես շնորհակալ եմ ձեր, ասեմ, կա պետական աջակցությունը կա, բայց դա այնքան քիչ է։ Ոչ այն թափով, որ կարողանան։ Եթե ես այսօր ուզում եմ դալիճը կարիք կա, սեպտեմբեր ամիսը ուզում եմ նորոգեմ, բայց նորոգման մեկ վեդրոյի բանը ներքի գումար չունեմ, ասենք ոնց պետք է ես այդ ներքը առնեմ։ Ես տեսնում եմ, ասենք հատակը քայքայվել է, փտել է, դիմում ես, ասենք արձագանքը դե կլինի կանենք, դե հիմա կլինի անելու, չէ՞, այսօր դե վաղը սեպտեմբերի 1-ը լինելու, նորից երեխեքը գալու են պարապելու, չնայած ծանրամարտում հանգիստ չկա, որտեղ մենք ճիշտ է, մարզիչներին ուղարկում են կարծակուրտ, բայց այդ ղեր մարզիչները իրենց արտակուրտի ժամրել են դալիճում անցկացնում։ Որ ուզում ասեմ, մարզի դպրոցը միշտ աշխատում է, պետք է աջակցությունը կա, բայց աջակցության կողքին այլ աջակցություն պետք է լինի, այլ ծախսերի նպատակային պետք գումար պետք է լինի, որ ես չեմ ասում տան գումարը ես տանեմ ինձ կոստյում շարժվում։ Ես ասում եմ զարգացնենք, գնանք ներքը կառնենք, գնանք մարդու հետ պայմանագիր կկանքենք, ասենք երեք չկա, ձեր կազմակերպությունը, պատերը պետք է ներկվի։ Եվ ամբողջ տեղեր կա, որ ասենք մարդը նստում է այս կրեսլոյան, մի քիչ եսիմ ինչ աշխատող ամբարխի 10 անգամ sense այդ սևաթորները կսում է պատերին, դառնում է սևմուր։ Մտնում ես, ասում ես, հա, աթորը մի հատ առաջ է քաշում, բայց հաջորդ օրը տեսնում ես ավելի սևացած է։ Ուզում եմ ասենք մի հատ ներկեմ։ Այո։ Դե գումարը չկա։ Հույս ունեմ, որ մեր լեգենդները իսկապես կգնահատվեն, կլինեն ուշադրության կենտրոնում, կլինեն առաջնայինը։ Շնորհակալ եմ ձեզ, անչափ շնորհակալ եմ հյուրընկալելու համար մեզ, եւ թերևս այսօրվա համար այսքանը խոսեցինք ամեն ինչից եւ իսկապես դասեր քաղելու համար մտածելու տեղիք ունեք։ Առայժմ